Քննարկում ենք հարց համար 15-ը։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնի տիրական ընկերության բաժնոթեմ սերով հավաստված իրավունքները հավատարմագրային կառավարման հանձնելու մասին հարցը զեկուցող փողարչապետ Համբարձու Մաթեոսյան, խնդրեմ պարոն։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնի տիրական ընկերության բաժնետոմսերով հավաստված իրավունքները հավատարմագրային կառավարման հանձնելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագծով նախատեսվում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ-ի Հայաստանի Հանրապետության սեփականություն հանդիսացող 15% բաժնետոմսերով հավաստված իրավունքները հանձնել Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդ ՓԲ-ի հավատարմագրային կառավարմանը, միաժամանակ պահպանելով բաժնետոմսերի նկատմամբ պետության սեփականության իրավունքը։ Նախագծով առաջարկվում է նաև հանձնել վարչապետի աշխատակազմին Հայաստանի Հանրապետության անունից կնքել հիշատակված հավատարմագրային կառավարման մասին պայմանագիրը։ Հիշեցնեմ նաև, որ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդ փակ բաժնետիրական ընկերությունը 100% պետական սեփականությամբ առևտրային կազմակերպություն է, որի մանդատներից մեկը պետության ռազմավարության նշանակության ակտիվներում պետության որպես սեփականատիրոջ արդյունավետ ներկայացումն է։ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդ ՓԲ-ի միջոցով Հայաստանի Հանրապետությունը առավել արդյունավետ կիրացնի իր բաժնամասնակցության ընկերությունում։ Խնդրում հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Մաթեոսյան, հարգելի գործընկերներ, տեղյակեք, որ 2000-ականներից ի վեր առաջի անգամ Հայաստանի Հանրապետությունը, պետությունը, կառավարությունը ունի բաժնեմաս Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում։ Ընդ որում մի շատ հետաքրքիր երևույթ կա, որ այս գործարքը շատերին կասկածելի է թվացել, այն որ պետությունը իր հիմնական ռազմավարական ակտիվից երկար տարիներ զրկվում էր և զրկված է եղել, դա փաստորեն կասկածելի չի, իսկ այն որ պետությունը ձեռքաբերում, ոմանք փորձում են դրա մեջ կոռուպցիոն հետքեր և գործարքներ գտնել, ես ուզում եմ պարզաբանել, որ կոռուպցիայի արդյունքում պետությունը ոչ թե ստանում է, այլ կոռուպցիայի արդյունքում պետությունը կորցնում է, և դա մենք տեսել ենք երկար տարիներ, երբ ըստ էության 2000-ականներից իշխանությունը ներկայացրող բարձրագույն իշխանությունը ներկայացնող անձանց հետ փոխկապակցված անձինք դարձել են սեփականատեր Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի։ Հիմա հակառակ պրոցեսն է տեղի ունեցել, և հիմա 15.5 մի փոքր ավել բաժնետերի սեփականատերը Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմն է, բայց այս փաստից բխում են որոշակի գործառույթներ, որը մենք կարծում ենք, որ վարչապետի աշխատակազմը չպիտի անի այդ գործառույթները, և մենք ինչ գործառույթներ են դրանք կառավարման հետ կապված ամենատարբեր գործառույթներ, և այս բաժնի մասի կառավարումը մենք հանձնում ենք էլի մեր կողմից հիմնադրված Հայաստանի ազգային հետաքրքրությունների հիմնադրամին։ Ուզում եմ պարզաբանել հետևյալը, որ մենք նախ մեր բաժնի մասի չափով Հայաստանի Հանրապետության կառավարությունը կունենա ներկայացուցիչ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի տնօրենների խորհրդում, և սրանից բխող էլի որոշակի գործառույթներ կիրականացվի, և նաև շահույթի բաշխման պարագայում տվյալ չափով շահաբաժինը արդեն կդառնա պետական բյուջեի եկամուտ, որը մենք կծախսենք մեր պետության կարիքների և ծրագրերը իրականացնելու համար։ Ըստ էության սա է, պարոն Մաթեոսյանը նշեց, որ մենք ոչ թե բաժնեմասն ենք հանձնում Հայաստանի ազգային հետաքրքրությունների հիմնադրամին, այլ բաժնեմասի կառավարումն ենք հանձնում դրա հետ կապված գործառույթային աշխատանքները իրականացնելու համար։